համար ինձ թվում է ամեն մեկը իր ընտանիքում իր ընտանիքի շրջանակում կորնիշի։ Ընտանիքով ինձ համար թե սեղան դեն են, բայց այն առաջապես սալյուտ կրակի բանը։ Լոդա չեք են, բոլորդոր դեսքան մահեր եղանեցի հայ ժողովրդի համար, մեր համար 10 օքե, մենք մեր բարեկամներն այդ ժողովրդը ունեցեն կարող։ Մենք ջմիջ շուտով չենք նաշել, որովհետև մեր երեխաները մեր երեխաներն են։ Սեղանը կսարքենք, մարդ է գա, վերասիրենք, կչէ մենք ուտենք, ինչ ումը մեն մեկ երկու փաշատաղանք։ Ես կան զոհերում մեջ ինչ տոր տարի, ում սիրտը բացոր դիտական ուրախանա կամ քեփ են։ Ես հատ բեն եմ, բայց թե ինձ որ մնա, իմ կարծիք զոր հացն են, որ ընդհարաբես չեն էլ մեջ ինչ տոր։ Քանի որ ես կորոնավիրուսը եղավ, էլի ժողովուրդը շատ մեծ կրեզիսի առաջ կանգնեցին, քանի որ ճանապարհերը փակեցին, մեր ծնողները իմ հայրիկը չկարողացավ գնալ, շատ մեծ խնդիրների մարա, ու իհարկե փողի պակասում կա, դե մենք զինվորների, քանի որ շատ զինվորներ մահացան, շատ զոհեր ունեցանք, բայց մենք նոր տարի չենք ուզում անել, դրա համար թե վակի անցկացնելու ենք, էլ այդ նոր տարին փոքրերի համար։ Չունի քեշ մի բանը մենելու, որովհետև մեր ախպերին են զոհքները, մեր ցավենը, մեր միշտը, մենք ինչ կգնա քեֆենենք, ձերքերս վերդենք, ճիշտ երեխոց համար ինչ-որ բան կունենք, կարելի է նստել, ոչինչ չի։